Հակառավարության շենքի մոտ բնապահպան ակտիվիստները փորձում են ճեղքել ոստիկանական պատնեշն ու ներս մտնել այն պահին, երբ ներսը քնչականի ղեկավարը Ամուրսարի փորձագիտական եզրակացություններ ներկայացնում։ Եզրակացության մեջ ընդգծվում են ռիսկերը, բայց նշվում, որ դրանք կառավարելի կլինեն, եթե Լիդիանը ձեռնարկի առաջարկվող մեղման միջոցները։ Դրանք 16-ն են։ Լիդիանի փորձագետները պատրաստ են 16 առաջարկվող մեղման միջոցներից 15-ը կիրառել, 10-ը արդեն իսկ կիրառվում է, իսկ 5-ը պատրաստ են ապագայում կիրառել։ Մեկ մեղման միջոցն է, որ դեռ քննարկման փուլում է։ Համաշխարհային բանկից գումար ստանալու համար Լիդիանի առջև խնդիր է դրվում մեղման միջոցներ կիրառել մեկ դար։ Լիդիանը դեմ չէ, եւ այս ամենի արդյունքում կարճվելու է քրեական գործը, որը քնվում է մեկ տարուց ավելի։ Հիմք չկա։ Այսինքն կարճվելու է այդ գործը։ Մենք որոշման վրա աշխատում ենք, համարչապետ։ Այս փուլում որևէ հիմք, որը կա, թույլ կտա որևէ մեկին մեղադրանք առաջադրելու, հետապնդման ենթարկելու չկա, եւ այո, ուղղվածությունը դա է գործի քննության։ Հայտարարություն տարածեց Լիդիանը փորձաքննական եզրակացությունը համարելով սպասված իրադարձություն։ Փորձաքննական եզրակացության հրապարակումը սպասված իրադարձություն էր, քանի որ կառավարությունը բազմիցս նշել է, որ Լիդիանը հնարավորություն կունենա շարունակել Ամուլսարի ծրագրի իրականացումը, որը կախված է փորձաքննության արդյունքից։ Այժմ պետք է ցանոթանանք փորձաքննական եզրակացության ամբողջական տեքստին և վստահենք, որ այն կհաստատի շրջակա միջավայրի պահպանության վերաբերյալ Լիդիանի խիստ ուշադիր մոտեցումը։ Լիդիան Ինտերնեշնալի նախագահի պաշտոնակատարը նշում է, որ Ամուլսարի հազարավոր շահառուների համար ծանր տարի էր, և շնորհակալություն է հայտնում իրենց վստահ Շաքի Ղազարյան, ժամը դրատվական։